Եթերում հայրենատիրություն հաղորդաշարն է։ Մենք այսօր զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Modus Vivendi կենտրոնի տնօրեն Արա Պապյանի հետ։ Այսօրվա թեման նվիրված է Վուդրո Վիլսոնի իրավարար վճռին։ Մոտ օրերս լրանալու է, ինչպես գիտենք, ամսի 22-ին նոյեմբերի այդ իրավարար վճռի 101-րդ ամյակը։ Այս հաղորդումը իհարկե շատ ենք խոսել իրավարար վճռի մասին, Սևրի պայմանագրերին, բայց շատ հարցեր, պարոն Պապյան, գալիս են դիտողներից, ընդհանրապես հասարակությունից, որքան էլ բացատրում ենք, բաց տեղեր դեռ երևի կան, կամ միգուցե որոշ հարցեր էլ ենթադրաբար տրվում են ուղղակի։ Եկեք ավելի մանրամասն այսօր խոսենք այդ մասին, ինչպես հիշում ենք 1916 թվականից դեռևս գնում էր արդեն Հայաստանի վերաստեղծման, ինչ որ վիլայեթների միացման եւ այլն այս գործընթացը Սայքս-Պիկոր Սազոնով այդ գաղտնի նամակագրության ձևաչափով եւ այլն դեռ 1916 թվականից, բայց 20 թվականին Սան Ռեմոյի խորհրդաժողովից սկսած այդ փաստաթղթերի հիման վրա հետագայում արդեն ընդունվեց նաեւ օգոստոսի 10-ին Սևրի պայմանագիրը եւ ըստ դրա արդեն գոյություն ունեցող Ռուսա-Հայաստանի կամ այսպես ասած Արևելա-Հայաստանի կցվելու էին թուրքական տարածքում գտնվող հայկական որոշ վիլայեթներ, Վան, Բիտլիս, Էրզրում եւ Տրապիզոն եւ ստեղծվելու էր, այսպես ասած, Մեծ Հայաստանը։ Եվ Սան Ռեմոյի խորհրդաժողովի ժամանակ հղում եղավ հայերի կարելի ամենամեծ բարեկամ Վուդրո Վիլսոնին, խնդրանք եղավ նրան երկու հարցով։ Առաջին, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները ստանձնեն Հայաստանի մանդատը, այսինքն խնամակալությունը վերցնեն իրենց վրա, եւ երկրորդ, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը Վուդրո Վիլսոնը վճիռ կայացնի, իրավարար վճիռ կայացնի եւ դառնա արբիտր այս հարցում, Հայաստանի սահմանների հարցում։ Ինչպես գիտենք, առաջին մասով Սենատը մերժեց մանդատի հարցը։ Ես ուզում եմ մի փոքր այս հարցին մենք անդրադառնանք, անցյալ հաղորդումներում իհարկե խոսել ենք, բայց հարցնում են ինչու մերժեց, բայց եթե մեր բարեկամներին ինչու մերժեցին, մի հատ հասկանանք ընդհանրապես ինչ էր իրենից ենթադրում ինչու մերժեց եւ անցնենք արդեն վճռին։ Այո, դուք իրավացի եք, որ առաջիկա օրերին լրանում է 101-ամյակը, սա կարևոր փաստաթուղթ է։ Թվում է, որ շատ են խոսել, որ հարցեր պիտի չլինեն, բայց շատ մեկնաբանություններից եւ հարցերից զգում ենք, որ մարդիկ ոչ ճիշտ են պատկերացնում շատ բան եւ դրանցից մեկը Սենատի մերժման հարցն է։ Մարդիկ չեն հասկանում, որ Սենատը քննության է վերցրել Հայաստանի նկատմամբ մանդատի հարցը, որը առանձին հարց է եղել, քան իրավարար վճիռը։ 20 թվականի հունիսի 1-ին քվեարկվել եւ մերժվել է։ Մերժվել է այն պատճառաբանությամբ եւ հիմնավորմամբ, որ մինչ այդ արդեն Միացյալ Նահանգները մերժել էին հաստատելու Գերմանիայի հետ կնքած խաղաղության պայմանագիրը, Վերսալի պայմանագիրը, որի առաջին 28 հոդվածը հանդիսանում էին հենց ստեղծվելիք ազգերի լիգայի կանոնադրությունը։ Եվ այդ կանոնադրության 22-րդ հոդվածի հիման վրա հնարավոր էր ազգերի լիգայի անունից ստանձնել որևէ տարածքի մանդատ։ Քանի որ Միացյալ Նահանգները մերժել էին անդամակցել ազգերի լիգային, բնականաբար չլինելով անդամ չէին կարող ստանձնել որևէ մանդատ։ Այստեղ հարցը կարող է հնչել այլ ձևով։ Եթե այդպես էր, ապա ինչու Վուդրո Վիլսոնը 20 թվականի մայիսի 26-ին այդ հարցը բարձրացրեց Սենատի առջև, ելույթ ունեցավ հատուկ ուղերձ ճառով, եղան 3-4 օր քննարկումներ, ապա քվեարկությամբ մերժվեց։ Եվ դա եւ ինչու չգիտեին արդյոք դաշնային ուժերը, որ պետք է մերժվի, որովհետեւ ինչ իրավական հիմքով իրանք դիմեցին, նաեւ այդ հարցն է դա։ Ուիլսոնը իհարկե գիտեր, որ պիտի մերժվի։ Նախ չկար իրավական հիմքը ստանձնելու։ Սա ըստ մյուսը այն էր, որ արդեն այդ ժամանակ մեծամասնություն էին կազմում Սենատում հանրապետականները, որոնք Ուիլսոնի
հակառակորդ կուսակցության, ընդդիմադիր կուսակցության անդամներ էին։ Բայց Ուիլսոնը կատարեց, ես կարծում եմ, իրավական տեսակետից շատ խելամիտ քայլ։ Այսինքն հարցը մտցնելով սենատ քննարկման եւ քվեարկությամբ, դրանով ամերիկյան սենատը հաստատեց, որ Օսմանյան կայսրության նախկին Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգների վրայից այլևս վերցված է, առ ոչինչ է դարձել թուրքական տիտղոսը եւ իրավունքները։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Իսկ այդպիսին է, որովհետեւ միայն արդեն չեղարկված տիտղոսի պարագայում, թուրքական տիտղոսի պարագայում չեղարկված լինելու դեպքում էլ հնարավոր հարցը քննության վերցնել։ Այսինքն մենք այսօր կարող ենք պնդել, որ ամերիկյան սենատը այդ քայլով հաստատեց Թուրքիայից այդ տարածքները վերցնելը, պարզապես չամբողջացրեց երկրորդ մասը, դրա նկատմամբ մանդատի տրամադրումը։ Դե դա արդեն ուրիշ հարց է, որը տեղի չունեցավ, բայց պիտի ասեմ, որ շատ հետաքրքիր է, որ անգամ հանրապետականները, ովքեր դեմ քվեարկեցին, ոչ միշտ էր, որ դեմ էին քվեարկում, այն առումով, որ դեմ էին Հայաստանի աջակցության։ Օրինակ, հանրապետականների առաջնորդը Քաբոտ Լոջը դեմ քվեարկեց, ասելով, որ դուք խրախուսում եք հանցագործներին, դուք Հայաստանին տալիս եք փոքր տարածք, որտեղ նախապես նախատեսվածի 40%-ն էր, այն պատճառաբանությամբ, որ հայերը այդտեղ փոքրամասնություն են։ Այսինքն դուք խրախուսում եք, որ կոտորեն այլ ժողովուրդների եւ նրանց տարածքին տեր կանգնեն։ Թվում էր, որ այս տեսակետը հայանպաստ է, իհարկե, եւ ինքը, այսպես ասած, ծովիսով Հայաստանի գաղափարի կողմնակիցն էր, դա ամերիկյան նախնական ծրագիրն է, այսինքն ելք դեպի սև եւ միջերկրական ծով, բայց փաստը մնում է փաստ, որ ամեն պարագային դա իրավական տեսանկյունից իրագործելի չէր մանդատը, դրա փոխարեն Միացյալ Նահանգները հաստատեցին $50 միլիոն արտոնյալ վարկի տրամադրում Հայաստանին, $50 միլիոն այսօրվա, այսինքն փոխարժեքով կամ համարժեքով $2 միլիարդ է։ Պատկերացրեք, այսինքն $2 միլիարդ միանգամից այսօր Հայաստանին փոխտային, դա ինչ մեծ բան է։ Եվ $12 միլիոն Միացյալ Նահանգները հասցրեցին Հայաստանին փոխանցել եւ դրա շնորհիվ էր նաեւ դրա շնորհիվ, որտեղ մի զգալի մաս էլ մոտ $200 միլիոն անվճար հատկացում էր եղել 132,000 հայ եւ օտար, իսկ օտար դրանք հիմնականում հույն եւ ասորի որբերն էին, որ պահվեցին հայաստանյան կամ հայկական ամերիկյան որբանոցներում եւ փրկվեցին։ Իսկ այն բուն պատճառը այն չէ, որ փորձում են ներկայացնել, որ Միացյալ Նահանգները նավթ չկար, գազ չկար եւ այլն։ Եթե միասնան նավթի ու գազի հետևից գնային, աշխարհում շատ ավելի նավթ ու գազի տեղեր կային, հատկապես այդ ժամանակ դեռևս այդ նշանակությունը չուներ, պարզապես իրավական հենքի բացակայությունն էր։ Պարոն Պապյան, Վուդրո Ուիլսոնը, եթե չեմ սխալվում, մայիսի 17-ին ընդունեց, որ ինքը կզբաղվի վճռով, այո, իսկ այս հարցում Սենատը պետք է քննարկեր կամ իր համաձայնությունը տար, թե դրա կարիքը չկար։ Այո, դա եւս մշտապես արծարծող հարցերից մեկն է եւ մեծ թյուրըմբռնում կա, ասում են, որ Սենատը չի հաստատել իրավարար վճիռը։ Սենատը ընդհանրապես որևէ լիազորություն չուներ։ Իրավարարը դա կողմերի կամ լիազորված մարմնի կողմից ընտրված անձնակ կամ մարմինը։ Տվյալ դեպքում դա Միացյալ Նահանգների նախագահն է։ Կարող է լինել այլ անձ։ Օրինակ եղել են ժամանակ, ինչքան Իսպանիայի թագավորը, Հռոմի պապը, կարող է լինել դա մի սովորական իրավաբան, լրագրող, կապ չունի, կողմերի համաձայնությամբ որևէ մեկը ընտրվում է որպես իրավարար։ Հիմա տվյալ դեպքում ընտրվել էր Միացյալ Նահանգների նախագահ, ինչու՞, որտեղ արդեն 19 թվականի վերջին Միացյալ Նահանգների նախագահը Փարիզի վեհաժողովից վերադարձել էր Վաշինգտոն եւ ինքը ուներ չեզոք դիրքորոշում։ Միացյալ Նահանգների տարբերություն մեծ եռյակի, այսինքն Ֆրանսիայի, Բրիտանական կայսրության եւ Իտալիայի, որոնք եղել էին պատերազմի մեջ Թուրքիայի դեմ, Միացյալ Նահանգները պատերազմ չէին հայտարարել Թուրքիային։ Հետևաբար կարող էին արդար, անաչառ միջնորդ լինել։ Այսինքն պատճառներից մեկը դա էր, որ դիմեցին։ Մյուսը նա էր, որ
վերել կապրող երկրի նախագահ էր, մյուսը նա էր, որ Woodrow Wilson-ը ինքը իրավաբան էր եւ հարցի փայլուն մասնագետ, կարծում եմ նաեւ այդտեղ իր դերը ունեցավ այն, որ արդեն Wilson-ը 1917 թվականից ստեղծել էր The Inquiry հանձնախումբը, որը զբաղվում էր փաստահավաք գործունեությամբ եւ հսկայական միջին արևելքի նկատմամբ, Հայաստանի նկատմամբ ահագին տեղեկություններ էին հավաքել, այդ ամբողջ հնարավորություն տվեց։ Կարճ ասած, երբ որ մայիսի 17-ին 20 թվականի Woodrow Wilson-ը, չէ, մի փոքր առաջ գնանք, դա համաձայնություն էր։ Ապրիլ 26-ին Սան Ռեմոյի մեծ եռյակը դիմեց, ապրիլ 26, մայիս 17-ին տվեց համաձայնությունը, Փարիզում Միացյալ Նահանգների դեսպան Ուալասի միջոցով այս փաստաթղթերը պահպանված են, ես ունեմ այս փաստաթղթերը, տվեց իր համաձայնությունը եւ ըստ էության երկու հարցն էլ քննության գնացին։ Մեկը արդեն նշեցինք, որ հունիս 1-ին մերժվեց, իսկ մյուսը այն էր, որ հունիսին Ուիլսոնի հրահանգով ստեղծվեց աշխատանքային խումբ Վիսկոնսինի համալսարանի պրոֆեսորներից մեկի ղեկավարությամբ, նաև արտգործնախարարության եւ պաշտպանության նախարարության եւ նախագահի աշխատակազմի մասնակցությամբ հունիսին այս հանձնաժողովը սկսեց աշխատանքները, սպասեցին, որ օգոստոս 10-ին մեկ անգամ եւս վերահաստատվի հայցադիմումը իրավարարության, դա Սևրի պայմանագրի 89-րդ հոդվածն էր, ապա արդեն սեպտեմբերի վերջին նախնական տարբերակ իրավարար վճռի գնաց պետքարտուղարություն, պաշտպանության նախարարություն, ստացավ բոլորի հավանությունները սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, հարցը եւ նոյեմբեր 22-ին այն ստորագրվեց եւ կնքվեց։ Պարոն Պապյան, եկեք դեռ մի փոքր հասկանանք ընդհանրապես իրավարար վճիռները միջազգային պրակտիկայում երբ են մտել, ինչ են իրենցից ներկայացնում եւ ինչով են տարբերվում ընդհանրապես, ասենք, միջազգային պայմանագրերից, համաձայնագրերից եւ այլ միջազգային փաստաթղթերից։ Նորագույն շրջանում միջազգային հարաբերությունների մեջ առաջի իրավարարությունը դա 1789 թվականի ամերիկա-կանադական կամ ամերիկա-բրիտանական այդ ժամանակ սահմանի վերաբերել իրավարարություններ։ Այդտեղ սահմանի վեճ կար եւ որոշեցին, որ ոչ թե կռիվանենք, մեկը բրիտանական նախկին գաղութ էր, մեկը բրիտանական գաղութ էր այդ ժամանակ Կանադայի մասին, եկեք այսպես միջանկյալ ինչ որ լուծում գտնենք միջնորդի միջոցով իրավարարի։ Հին աշխարհում եւս եղել են բազմաթիվ հիմա ինչով է տարբերվում իրավարարությունը սովորական միջնորդությունից կամ պայմանագրերից։ Իրավարարությունը դա կատարման համար պարտադիր վճիռ է։ Դա ամրագրված է 1890 թվականի Հաագայի կոնվենցիայում, վերահաստատված 1907 թվականի Հաագայի կոնվենցիայում, եւ երբ որ դու դիմում ես երրորդ կողմին, որտեղ երկու կողմերը վեճողն են եւ երրորդ կողմին, այդ քո այցադիմումը, որը կոչվում է կոմպրոմի, ճշտոտել կոմպրոմիսի հետ։ Կոմպրոմի դրանով դու տալիս ես քո համաձայնությունը ընդունել իրավարարությունը, այսինքն դու այլևս չես կարող սակարկել։ Հենց սանով էլ ինքը պայմանագրից տարբերվում է։ Տեսեք, պայմանագրը ամբողջ դիազորությունները տալիս ես մի երրորդ անաչառ կողմի եւ ինչ ընդունվեց, դու պիտի համաձայնվես։ Ինչպես հաճախ կենցաղում է, չէ՞ լինում։ Երկու ընկեր վիճում են, գնում են երրորդ ընկերոջ միոտ, ասում են մի հատ լսի եւ ոնց որ ասած, մենք չենք գիտակցում, որ դա իրավարարություն է, այդպես է։ 19-րդ դարում, ասենք, գնում էինք խավորի մոտ, ընտանեկան վեճը խավորեցին։ Հեղինակություն, դա նույնն է, հեղինակություն, դա համար իրավարարների մեծ մասամբ երկրի նախագահներ են, արդեն ասացինք, Հռոմի պապ, թագավորներ եւ այլն։ Եվ ինքը իր ձևով տարբերվում է, ասենք, պայմանագրից։ Պայմանագրի դու նախ քննարկում ես, նախաստորագրել, բանակցել, հետո ստորագրել, հաստատել, վավերացնել, այդ ամբողջ նոր ուժի մեջ է մտնում։ Իրավարարությունը այդպես չէ։ Իրավարարությունը ստորագրման պահից, այսինքն ուժի մեջ է մտնում։ Դա շատ կարևոր հանգամանք է եւ պիտի նշեմ, որ Ուիլսոնի իրավարարության վերաբերյալ դա ամրագրված է նաեւ Սևրի պայմանագրի 90-րդ հոդվածում, նաև 89-ով ասում է ուժի մեջ է մտնում անմիջապես, thereupon բառն օգտագործած, 99-րդ հոդվածում նշված է, որ Թուրքիան
իրավարար վճռի կայացումից հետո, չէ, կայացման օրը as the date of the decision, կայացման օրից հրաժարվում է Հայաստանին փոխանցվելիք տարածքի նկատմամբ իր իրավունքներից եւ տիտղոսից։ Ամենակարևորն է սա։ Հետևաբար են բոլոր հեքիաթները, որ ասում են, «Բա Սևրի պայմանագիրը չի հաստատվել, չի կապ չունի, չի կապ ունի»։ Իրավարություն ուժի մեջ է մտել ստորագրման բայց եւ դրա վերաբերյալ կա միջազգային իրավունքի դրույթ Հագայի կոնվենցիան, որի տակ նաև Օսմանյան կայսրության ստորագրությունը կա, ինքը ընդունել է խաղաղետկանները, եւ կա առանձինել Սևրի պայմանագրի 90-րդ հոդվածը։ Պիտի ասեմ, որ պայմանագրերի մեջ հաճախ են լինում նման դեպքեր, որ օրինակ ամբողջական պայմանագիրը ուժի մեջ է մտնում միայն վավերացումից հետո, եթե չկան այլ պայմանավորվածություններ, այսինքն եթե նշված չի, որ օրինակի համար 24, 90, 127-րդ հոդվածներ ուժի մեջ կմտնեն անմիջապես։ Հիմա սա է, այսինքն գուցե այն մյուս հոդվածները պիտի ուժի մեջ մտնեին ավելի ուշ, ասում եմ գուցե որ այդպես չի, նրանք էլ էին մտնում ուժի մեջ, բայց այնուհանդերձ կոնկրետ ինչ վերաբերում է իրավարարությունը այն ստորագրման եւ կնքման պահից ուժի մեջ է։ Պարոն Պապյան, եկեք մի քիչ անդրադառնանք հենց բուն իրավարար վճռին, ինչ պայմաններում, երբ, ինչպես պարոն Վուդրո Վիլսոնը, նախագահ Վիլսոնը դա սկսեց, ովքեր էին մասնակցում, ինչ նկատառումներից ելնելով նրանք հենց այդպիսի իրավարար վճիռ կայացրեցին։ Շատ հետաքրքիր է այն չափորոշիչները, որով իրավարար վճիռը կայացվել է, իմ կողմից հրապարակված այդ գրքի մեջ ամբողջական փաթեթի մեջ դա կա, շատ հետաքրքիր է, որ նշում են ինչ չափորոշիչներ են։ Եթե մի բառով ասենք, հետո ավելի կմանրամասնեմ, Ուիլսոնը օգտագործում է viable state, կենսունակ պետություն։ Ձևակերպում ինքը ասում է Հայաստանը պիտի լինի կենսունակ պետություն։ Իսկ որպեսզի Հայաստանը կենսունակ պետություն լինի, այդ 165,000 քառակուսի կիլոմետրը եւ ելքը դեպի ծով եւ Թուրքիայի ապառազմականացումը, տեսեք, 3 պայման է դնում։ 165,000 քառակուսի, այսինքն ընդհանուր այդքան է կազմում, եթե միացվում արևելա Հայաստանը։ Այնտեղ 105 ու 3 այո, ապառազմականացում եւ ելք դեպի ծով։ Այսինքն վճիռը հենց այդպես էլ կոչվում է, չէ՞, ապառազմականացումն։ Եվ սա պիտի հասկանան այսօրվա մեր ղեկավարները, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանը կլինի կամ մեծ ու հզոր կամ չի լինի, դա հենց այնպես տեղը չենք ասում։ Մենք հասկանում ենք եւ մարդիկ հաշվարկել են, որ 30,000 քառակուսի կիլոմետր Հայաստանը շրջապատված թշնամիներով, ելք չունենալով դեպի ծով, հիմա էլ ընդհակառակ էսես դրած կտրատում են, փակում են բոլոր ճանապարհ, դա չի կարող լինի կենսունակ պետություն։ Ի վերջո կա նվազագույն կենսունակության պայմաններ եւ այդ դա էր։ Օրինակի համար շատերը շփոթմամբ, սխալմամբ ասում են, որ պատմական Հայաստանի տարածք։ Չէ, դա պատմական Հայաստանի տարածքը չի, պատմական Հայաստանը շատ ավելի մեծ է։ Դա պարզապես նախկին հայաբնակ 6 վիլայետներից 3-ն է գումարած մեկ տրապիզոնը, որը չէր ընդգրկված հայաբնակների մեջ, այսինքն այն բարեփոխումների ծրագիրը։ Ես մի քիչ խորանամ պատմության մեջ, որովհետև ըստ էության այս ամբողջը իհարկե շատ ավելի խորքից է գալի հայկական արծը 1878 թվականից գոնե պաշտոնապես այդպեսին կար, բայց պատերազմից անմիջապես առաջ 1912-14 թվականների բանակցությունների ժամանակ, երբ ընդունվեց եւ ստորագրվեց 14-ի հունվարին Մանդելշտամի ծրագիրը, հենց այդպես էլ կոչվում է Հայաստանում բարեփոխումների ծրագիր, ռեֆորմի в Արմենիի, ոչ թե արմյանսկի ռեֆորմ, դա հայկական 6 նահանգների վրա 3 եւ 3 ձևաչափով եվրոպական այսպես ասած ղեկավարության հաստատումը այդ Հոֆի եւ Վեստերեկի։ Դա կապ չունի այսօրվա 3+3-ի։ Չէ, այսօրվա 3+3-ի դա հայկական 6 վիլայետներն են, որտեղ հայերին ըստ էության տրվում էր արդեն ինքնավարություն։ Սա մասին քիչ է խոսում, բայց պիտի հասկանանք, որ ցեղասպանության պատճառներից մեկը սա էր։ Այսինքն երիտուրքերը հասկացան, որ արդեն վերջ որևէ պատրվակ իրանց չի փրկելու, հայերը պիտի ստանան այն, ինչ որ մի քանի տասնամյակ խոստանում էր Ռուսաստանը, խոստանում էր Եվրոպան, արդեն դա պիտի լիներ։ Դրա համար առիթը օգտագործեցին եւ հայերին կոտորեցին։ Բայց այդուհանդերձ այ Ուիլսոնն զգրում է, որ մարդկային տվյալները
մենք չպիտի հաշվի առնենք, որտեղ այս իրավիճակը, որը ստեղծվել է, այսինքն հայության փոքրամասնություն լինելը հանցագործության հետևանք է, սա շատ կարևոր հանգամանք է, որտեղ այսօր շատ հաճախ անգամ հայ ճակերտավոր գիտնականներ ասում են, դե Օսմանյան կայսրությամբ այսինչ նահանգում հայերը փոքրամասնություն են, ինչ կապ ունի։ Եվրոպացիք ու ամերիկացիք լավ էին հասկանում, որ հայերի փոքրամասնություն լինելը դա հանցագործության հետևանք է։ Դե մինչև որս էլ դա այդ փաստարկը օգտագործում են նույն Շուշիի պահով, տեսանք, որ ասացին փոքրամասնություն է, չհաշվելով զտումները, պատճառը։ Non ius oritur։ Այսինքն հանցագործության վրա չի կարող իրավունք խարսխվել։ Երբ որ մենք խոսում ենք ցեղասպանության մասին, երբ որ մենք խոսում ենք Շուշիի ջարդերի մասին, շատ մեղմ ասենք, թերուս մարդիկ ասում են դա մեզ ոչինչ չի տալու։ Ոչ, դա տալու է, որովհետև մենք փաստում ենք, որ եղել է հանցագործություն, հետևաբար հանցագործության հետևանքով ստեղծված իրավիճակը նույն Շուշիում հայերի մեծամասնություն չլինելը չի կարող հանդիսանալ իրավունքի հիմք։ Պատճառ, այո։ Այսինքն հայերը ոչ թե բնական ճանապարհով են լքել իրենց երկիրը կամ փոքրամասնություն եղել, կամ նույն Նախիջևանում, ասում են կապ չունի, կապ ունի։ Եթե մենք ապացուցում ենք, որ Նախիջևանում հայությունը ջարդի է ենթարկվել Օսմանյան բանակի կողմից 1918-ին, 1920-ին, դրանից հետո սովետական տարիներին հայերի նկատմամբ եղել է հանցագործություն, խտրական վերաբերում եւ այլն, ուրեմն հայերի այնտեղ չլինելը դա իրավունքի հիմք չի։ Եվ պետք չի մարդիկ, ովքեր որ միջազգային իրավունքից բաներ չեն հասկանում, իզուր տեղը թող չխոսան։ Այսինքն փոխանակ պատժելու հանցագործությունը մի հատ էլ ավելի խրախուսվում է։ Այո, դրա համար է միջազգային իրավունքը շատ հստակ, որ հանցագործության վրա չի կարող իրավունք խարսխվել, որտեղ եթե դու դա չանես, ապա դու դրդում ես անձանց եւ երկրներին հանցագործություն իրականացնելու եւ վերջը փաստի առաջ կանգնեցնելու, ասելու որ այսպես է։ Թե իրականության մեջ պիտի ասեմ դա ինչ որ չափով գործում է, դրանից խուսափել չի լինում։ Օրինակ նույն Ուիլսոնը երբ որ հաշվարկում էր թե ինչ տարածք պիտի հայերին տրվի եւ եկավ այդ 4 նահանգի զգալի մասի հայերին տրվելուն եւ օրինակի համար այնտեղ իր ընկերներից մեկը եւ սենատոր Դոջն էր ասում որ օրինակ Խարբերտի նահանգը եւս հայերին պիտի տրվի եւ այլն շատ հետաքրքիր է Ուիլսոնը չգրաց սրան եւ շատ ճիշտ վարվեց եթե ինքը օրինակ գայթակղության գնար եւ դա աներ ոչ միայն այստեղ արդեն դեմոգրաֆիկ խնդիրները փոխվում էին որովհետեւ ինչքան էլ տարօրինակ թվա եւ անգամ ցեղասպանությունից հետո հայերը 52% էին կազմում Ուիլսոնյան Հայաստանում եւ դա պայմանավորված էր նրանից որ այդ տարածքից մուսուլման բնակչությունը արտագաղթել էր կամ հսկայական մահացություններ էր եղել ջրերի թունավորման այո եւ այդ բոլոր հիվանդությունների հետևանքով բայց կոնկրետ Խարբերտի վերաբերյալ առանձին գլուխ կա բանում իրավարար վճռի մեջ եւ հիմնավորում ենք ինչու է մերժում Խարբերտի ներառում ինքը ասում է հետեւյալը եւ որ հայցադիմումի մեջ ինձ հստակ նշված է որ սահմանը ես պիտի որոշեմ Վան, Բիտլիս, Էրզում եւ Տրապիզոն նահանգների մեջ այսինքն գիծը կարա կամ ամբողջ ընդգրկի կամ մի մասը բայց եթե ես դու դրանից դուրս որևէ տարածք մտցնեմ Հայաստանի կազմի մեջ, ապա ես գերազանցած կլինեմ իմ լիազորությունները, այսինքն ոտնահարած կլինեմ կոմպրոմին, եւ դա առիթ կտա, այո, դա վիճարկելու խնդիր կառաջանա։ Իսկ այն 4 չափորոշիչները, որոնք այսօր էլ միջազգային իրավունքի մեջ ամրագրված են, ու դրա մասին հետո գուցե խոսենք, չափորոշիչից մեկը նա է, որ կոմպրոմին, այսինքն հայցադիմումը պիտի լինի օրինական եւ այն կատարման ընթացքում չպետք է ոտնահարվի, չպետք է խախտվի։ Եվ Ուիլսոնը կարողացել է դա վարպետորեն անել, կարծում եմ իր մասնագիտական ունակությունները մեծ դեր են այստեղ ունեցել։ Պարոն Պապյան, հենց հաջորդ հարցս դրանում էր կայանում, որ վճիռը, իրավարար վճիռը այն փաստաթուղթն է, որը փաստորեն հենց ստորագրման պահից պարտադիր պետք է մտնի ուժի մեջ եւ նա անժամկետ ուժի մեջ է, եթե ինչ որ իրավական կամ ընթացակարգային կամ կաշառքի կամ այլ ձևի ուղղորդվածության մեջ չի մեղադրվում իրավարարը։
արբիտրը ու որքանով մենք գիտենք նման բան տեղի չի ունեցել եւ այս վճիռը դեռևս արկախ է չի իրականացել արդյոք սա չի գցում Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղինակությունը որովհետեւ տեսեք հենց Միացյալ Նահանգները որպես գերտերություն առաջին անգամ հանդես եկան կարելի ասել որպես արբիտր հայկական հարցում դրանից հետո նրանց պրեստիժը եւ նրանց կշիռը համաշխարհային գործընթացներում այդ կտրուկ մեծացավ ինչ է կարծում սա չի խփում հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղինակությանը ինչ որտեղ որտեղ հենց նախագահի ձեռքով էլ ստորագրած վճիռ է սա ավելին ոչ միայն նախագահի ձեռքով ստորագրված այլ Բեյնբրիջ Քոլբերի պետքարտուղարի ենթաստորագրությամբ եւ ամենից կարևորը Միացյալ Նահանգների մեծ գնիկով կնքված։ Այո, այդպես է, բայց հարցը հետեւյալն է։ Այն ժամանակ, երբ որ 20 թվականին վճիռը կայացվեց եւ այն փոխանցվեց Ազգերի լիգա եւ Փարիզի վեհաժողով, որտեղ դեռ զուգահեռաբար գործում էին թեև ըստ էության երկուսի կազմի մեջ էլ ղեկավար նույն երկրներն էին եւ դա Իշտ է 23-ին այն հեռագրվեց, 24-ին Ազգերի լիգան ընդունեց, բայց մինչև բնագիրը չգար չհասներ տեղ, բնականաբար Ազգերի լիգան չէր կարող քննարկման վերցնել խնդիրը եւ այն հասավ միայն դեկտեմբերի 4-ին։ Այսինքն այդ պահին շահառուն Հայաստանի պետություն այլևս չկար։ Բնականաբար հարցը մնաց արկախ, շատ հետաքրքիր է, բայց անգամ արկախ մնալու պարագային Ուիլսոնը շարունակեց պնդել, որ սա պիտի կատարածվի։ Ազգերի լիգայի հովանու ներքո ստեղծվեց հատուկ հանձնաժողով Հենրի Մորգենթաուի գլխավորությամբ, որը պիտի միջնորդի դեր կատարեր Ազգերի լիգայի անունից Հայաստանի եւ քեմալականների միջև։ Եվ հստակ է, ասում եմ քեմալականների չի ասում Թուրքիա, որովհետեւ Թուրքիան ընդունել է Դե խնդիր չկար։ Այսինքն քեմալականը գետնի վրա գործող ուժ էր, որ պիտի հետները բանակցեին ի կատարածելու համար։ Դա որը ցավոք սրտի չեղավ, որովհետև շահառու կողմը եւ տեղի ունենում ինչ որ այսօր է լինում։ Այն ժամանակ սովետական միությունը հանդես էր գալի, սովետական միություն չկար, սովետական Ռուսաստանը, կամ սովետները Հայաստանից անդադ ասում են, չէ, գոհ ենք, շնորհակալ ենք, ինչ որ Նիկոլ Փաշինյանն ասում։ Եվ դրանով ծանր կացության մեջ դնում, ինչպես են ժամանակեր մեր դաշնակիցներին։ Եվ երբ որ նման ձևի արձագանք էր գալիս, բնականաբար չէին կարող դա պնդել իրականացման վրա, հատկապես ում պիտի այդ տարածքները տրվեին սովետական Ռուսաստանին, որը օկուպացրել էր Հայաստանը։ Դա համար հարցը մնաց արկախ։ Ոչ թե վճիռը մնաց արկախ, այլ վճռի իրականացումը։ Իսկ արդյոք այս վճիռը անժամկետ ասելով մենք հասկանում ենք, որ առհավետ է, այսինքն օրինակ Հաագայի կոնվենցիան նույն, ինչ լուծումներ ունի, երբ ինչ որ այսպիսի արբիտրաժային վճիռ մնում է անկատար, թե սա միակ դեպքն է եւ նման բան երբեք չի։ Կոնվենցիան միանշանակ է, որ վճիռը անժամկետ է եւ ավելին այնտեղ հստակ նշանակ է, որ վերաքննության ենթակա չէ, եթե ընդունվել է։ Եթե ընդունվել ինչ է նշանակում։ Երկու ամսվա ժամանակ կա վիճարկելու, այսինքն եթե կողմերից մեկը չի վիճարկում, որտեղ ի վերջո Հայաստանն էլ կարող վիճարկել։ Օրինակ Հայաստանը կասել, չէ, ես բավարարված չեմ, ես շատ եմ ուզում կամ քիչ։ Հայաստանը չի վիճարկել, Թուրքիան չի վիճարկել։ Այն ուժի մեջ է մտել։ Ուժի մեջ է մտել եւ դրա փաստարկ ես կարամ բերեմ, որ ուժի մեջ է մտել, մասնարարպես դա 1927 թվականում Սենատում թուրք ամերիկյան դիվանագիտական հարաբերություններ վերսկսելու մասին համաձայնագրի քննարկումն է, որը մերժվեց հենց այդ պատճառաբանությամբ, որ Ուիլսոնը իրավարար վճիռ ուժի մեջ է եւ այն հակասության մեջ կմտնի Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների վերահաստատմանը, քանի դեռ վերջինս չի իրականացնել վճիռը։ Եվ սա ուզում եմ կրկնել, որ այդ որոշումը չի փոխվել, Սենատի այդ որոշումը ուժի մեջ է առ այսօր։ Եվ այն բոլոր հարցից քիչ իմացող մարդիկ, երբ որ դատողություններ են անում, պիտի ամբողջովին քննության վերցնեն։ Այնպես որ, այսինքն իրավիճակն էր այդպիսին։ Հիմա 91-ից հետո մենք կարող էինք այս հարցը բարձրացնել, չբարձրացրեցինք։ Ներկայումս մենք խիստ վտանգավոր իրավիճակի մեջ ենք, որտեղ եթե Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության անունից դելիմիտացիա եւ դեմարկացիայի գնա Թուրքիայի հետ,
նշանակում է մենք ճանաչում ենք, օրինականացնում ենք Մոսկվայի անօրինական պայմանագրով եւ իրավարար վճռին հակասող այս սահմանը։ Կարելի է արդյոք հետագայում վիճարկել եւ վերատեսության ենթարկել այս Նիկոլ Փաշինյանի որոշումը։ Իհարկե կարելի է, որտեվ մեր ներքին օրենսդրությունը, մասնավորապես հանրաքվեի մասին օրենքի 4 հոդվածն ասում է, որ տարածքին վերաբերող հարցը պիտի միայն հանրաքվեով լուծվի, նաև նման հարցերը միջպետական պայմանագրերով են լուծվում, այսինքն խորհրդարան, նախագահի վավերացում եւ այլն, ոչ մի բան չկա, այսինքն մենք կարող ենք վիճարկել ելնելով, որ Նիկոլ Փաշինյանը գերազանցել է իր լիազորությունները եւ քայլեր է ձեռնարկել դեմ գնալով հայկական այսինքն ներպետական օրենքներին գումարած դրա նաև ոտնահարելա Վիեննայի պայմանագրերի մասին կոնվենցիայի 46-րդ հոդվածը, որը հստակ է, որ եթե այսինքն ստորագրողը, կնքողը այդ պահին կնքելիս կամ ստորագրելիս գերազանցում է իր լիազորությունները, նշանակում է առ ոչինչ ավելին, դրա համար մեր օրենսդրությամբ քրեական պատասխանատվության է նախատեսվում, because Նիկոլ Փաշինյանը պիտի լավ իմանա, այո, այսօր ինքը կարողանում է ներկայանալ ուժով որպես վարչապետ եւ մեծ խոսում է, այս կանեմ, այն կանեմ, այս չգիտես ինչի, բայց ինքը պիտի հստակ հասկանա, որ սա անօրինական է, սա անպայման չեղարկվելու է, ինքը ինչ էլ ուզում է ստորագրի, պարզապես բարդացնում է մեր խնդիրները եւ վաղը քրեական պատասխանատվության է ենթարկվելու եւ դատվելու է։ Եթե ինքը այդ ժամանակ մահացած կլինի, միևնույն է, ինքը հետմահու պատասխանատվություն կգրի բարոյական տեսանկյունից, ինքը կմնա հայոց պետականության մեջ թիվ 1 դավաճանը, որովհետև սանով ինքը խախտում է այդ սահմանադրական պարտավորությունը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության երաշխավորը լինելու։ Երբ որ խոսքը գնաց վիճարկելուց, եկեք վերադառնանք 1920 թվական, դե հայկական կողմը բնականաբար չվիճարկեց իրավարար վճիռը, թուրքական կողմին դաշնային խորհուրդը ասեց եւ նրանք լիազորեց սուլթանը նախկին մեծ վեզիրին եւ մայիսի 1-ին նրան հանձնվեց իրավարար վճռի նախնական տարբերակը դրաֆթը, չէ, որպեսզի նա բերի Թուրքիա եւ որպեսզի Սևրի պայմանագրի, ոչ թե իրավարար վճռի։ Լավ, Սևրի պայմանագրի դրաֆթը եւ որպեսզի նրանք քննարկեն, թե ինչ ծրագիր են իրականացնելու, օրինականությունը եւ այլն, եւ տրվեց դրա համար 1 ամիս, որից հետո նրանց մեծ վեզիրը արդեն դամատ Ֆաթիխը Դամատ նշանակում է փեսա։ Չէ, կներեք, դամատ Ֆերիդը եւս 1 ամիս խնդրեց, որպեսզի իրենք շարունակեն ուսումնասիրությունը եւ եկան կոմպրոմիսի եւս 2 շաբաթ։ Հունիսի 25-ին փաստորեն թուրքական իշխանությունները տվեցին իրենց եզրակացությունը եւ չվիճարկեցին, այսինքն համարեցին դա օրինական։ Այսպիսով համաձայնվեցին։ Դրանից հետո եթե գալիս են քեմալականները իշխանությունը փոխվում է եւ այլն, կարող են կամ այսօր նրանք կարող են վիճարկել արդեն կնքված, հաստատված իրավարար վճիռը։ Հղվելով նույն ձեր ասացից, որ իրենք չեն ընդունում նախորդ կառավարության իշխանության հեղինակությունը, նրանք դեմ են դուրս եկել իրենք։ Տեսեք, իմ ասածը հետեւյալն է, մենք չենք ընդունում, որովհետև Նիկոլ Փաշինյանը ստորագրելու պահին ոտնահարում է գործող սահմանադրությունը, մի շարք ներպետական օրենքներ եւ միջազգային օրենք։ Սա է չեղարկման հիմքը։ Ոչ թե որ մենք չենք ուզում ընդունել, ուղղակի սա է տեղի ունենում։ Քեմալականները չեն կարող չեղարկել, որովհետև այն ինչ որ արել է սուլթանը, արել է Օսմանյան սահմանադրության համապատասխան, միջազգային օրենքներին համապատասխան, ինքը օրենքներին համապատասխան Վիեննայի կոնվենցիան 1960 թվականի հստակ նշում է այն հիմքերը, որոնք կարող են հիմք հանդիսանալ չեղարկման համար։ Մեկը օրինակ հենց նույն կոռուպցիան է, այսինքն նո կաշառակը կոռուպցիա ասենք, որտեղ այդտեղ շահագրգռության պահ կա, մյուս օրինակ կոչվում է ճնշման տակ անդը դյուրես, հարկադրանք եւ այլն, այսինքն ինչ որ կետերով կա։ Տարբեր ուղղորդվածություն։ Այսինքն դու պիտի ասես այս
կետն է խախտվել միջպետական, այս կետը ներպետական օրենքի էս պատճառով։ Հենց խնդիրը հետևյալն է, որ քեմալականների ստորագրածները, օրինակ Մոսկվա եւ Կարսի պայմանագիրը, անօրինական են, որտեղ իրենք ոտնահարում են տվյալ պահին գոյություն ունեցող եւ գործող Օսմանյան կայսրության սահմանադրությունը, որտեղ Օսմանյան կայսրության անունից միջպետական որևէ փաստաթուղթ կարող է ստորագրել այն անձը, ով ունի պետության գլխի մասնարարպես Վահեդին Մուհամեդ 6-րդ սուլթանի լիազորությունները։ Առանց դրա չի կարա։ Ով էր Քեմալը եւ քեմալականները 21 թվականին, ինչ որ հանցագործ, պաշտոնանկարված, բոլոր կոչումներից եւ բոլոր պարգևներից զրկված, հայրենիքի դավաճանության մեջ մեղադրող Օսմանյան դատարանով իր նկատմամբ ֆետվա, այսինքն կրոնական կոնդակ ունեցող, դատապարտող ունեցող անձ էր։ Հիմա եկեք հարց տանք, արդյոք ինչ որ նման մեկը կարա ասենք Հայաստանի անունից գնա պայմանագիր ստորագրի։ Ասենք ես գնում եմ վաղ ու ասում եմ հիմա տվյալ պահին ինքը հոգուտ Թուրքիայի է ստորագրել, դրա համար ասում են լավ արե։ Բայց եթե օրինակ ինքը գնար եւ ստորագրել, ասես Ստամբուլը նվիրում եմ Ֆիլիպիններին, արդյոք կլներ օրինական, չէ, այսօր հենց նույն թուրքերը իրանց կճղերին կասեն, չէ, դա անօրինական է։ Այն նույնքան էլ անօրինական, որ ինքը գնացել է ստորագրել ռուսների հետ, որը որևէ իրավազորություն չունեին Հայաստանի տարածքի նկատմամբ, ոչ միջազգային, ոչ ներպետական օրենքներով եւ ռուսների միջոցով Հայաստան ինչ-որ հողեր վերցրել կամ գրավել։ Բնականաբար չէ։ Դրա համար այսպես է, քեմալականները նախ չէին կարող Եվ քեմալականները երբեք չեն վիճարկել ոչ Սևրի պայմանագիրը, ոչ իրավարար վճիռը, այդ սովետական կեղծ պատմագրության հեքիաթը, որ Լոզանի պայմանագիրը չեղարկեց Սևրի պայմանագիրը, թե ուզում եմ շեշտեմ, Սևրի պայմանագիրը դա առանձին գործընթաց է, իրավարար վճիռն առանձին գործընթաց է։ Սևրի պայմանագիրը չեղարկվել, լիներ թե չլիներ, կապ չուներ, իրավարար վճիռը ուժի մեջ է։ Բայց ես քանի որ բացվել է խոսք Սևրի պայման, ասենք, Սևրի պայմանագիրը չի չեղարկվել Լոզանի պայմանագրով։ Լոզանի պայմանագրի 16-րդ հոդվածը վերահաստատել է բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք վերաբերել են, այսինքն բաներին, Օսմանյան կայսրության տարածքին վերջ։ Եվ շատ հետաքրքիր է, խոսքը գնում է պայմանավորվածությունների մասին arrangement բառն է օգտագործվում, այսինքն չի ասում պայմանագրեր, որտեղ իրավարար վճիռը դա պայմանագիր չի, դա պայմանավորվածություն է։ Այսինքն կողմերը պայմանավորվում են վճռի հարցով։ Այդ ամբողջը հաստատվել է, նորից եմ կրկնում, 27 թվականին դրա համար է դա սենատը վերահաստատել եւ այլն, այսինքն դա երբևէ վիճարկել չէր էլ կարող վիճարկել։ Եվ վերջապես Լոզանի պայմանագրին հայերը չեն էլ մասնակցել, ոչ մի բան չի էլ ստորագրվել եւ այլն, չնայած օրինակ տեսեք Մոսկվայի պայմանագրին հայերը չէին մասնակցել, ինքը անօրինական պայմանագիր է, բայց անգամ այս դեպքում պետք եղավ Կարսի պայմանագրին թեկուս էլի անօրինական ձևով գոնե հայերի ստորագրությունը նրանց պետք եղավ։ Ուրեմն ինչպես կարող է Լոզանի պայմանագիրը, երբ դու չես էլ մասնակցում եւ քո մասին խոսք էլ չկա, տարածվի նաեւ մեր Չի կարող Վիեննայի կոնվենցիան հստակ է ասում, որ պայմանագիրը վերաբերում է միայն այն երկրներին, որոնք մաս են կազմում տվյալ պայմանագրին։ Այսինքն դու պիտի ստորագրես։ Հակառակ բառակում դա անօրինական է, ասեմ ավելին, այն որ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը անօրինական էին, գիտեր սովետական միությունը, գիտեն եւ Թուրքիան։ 1945 թվականին, երբ որ սովետական միությունը ուզում էր ներխուժել Թուրքիա, բնականաբար պիտի իրավական խոչընդոտները չեղարկվեին։ Դրա համար էլ 45 թվականի մարտին չեղարկվեց 1925 թվականի սովետա-թուրքական պայմանագիրը, որտեղ այնտեղ չհարցակվելու մասին եւ այլն էսպիսի կետեր կար եւ դա չեղարկվեց։ Հիմա հարց առաջանում, եթե դա չեղարկում են, որպեսզի խոչընդոտ չլի Թուրքիայի վրա հարձակվելու, ոնց են ուժի մեջ թողում, եթե դա ուժի մեջ է, սրտագին եղբայրության եւ բարեկամության մասին Մոսկվայի պայմանագիրը։ Ոչ, որտեղ այստեղ կար երկու հանգամանք։ Իրանք էլ գիտեին, որ Մոսկվայի պայմանագիրը անօրինական է եւ
Մյուս կողմից, երբ որ դու կնքել ես 25 թվականին այդ պայմանագիրը, արդեն նույն թեմային վերաբերող, նույն հարցին վերաբերող հաջորդական պայմանագրերից ուժի մեջ է ավելի ուժ կնքված, այսինքն 25 թվականի պայմանագիրը իրենով փոխարինել էր 21 թվականի պայմանագիրը, եթե ասում եմ մինչև իսկ ենթադրենք, որ դա օրինական էր, իսկ 25 թվականի պայմանագիրը 45 թվականին չեղարկվել է։ Դա համար երբ որ մարդիկ կան ասում են Մոսկվայից պահանջեն, որ չեղարկի Մոսկվա եւ Կարսի պայմանագիրը, սխալ է, դրանք չեղարկված են, դրանք առ ոչինչ են։ Դա Վիեննայի կոնվենցիայի 53-րդ հոդվածն է ասում, որ եթե կնքման պահին ոտնահարվել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունք Ius Cogens, այդ պայմանագիրը առ ոչինչ է կնքման պահից։ Դա դրա սկզբունքով է։ Դրա համար մենք կարող ենք պահանջել Մոսկվայից մի շատ կարևոր բան, եթե ինքը մեզ ներկայանում է որպես մեր դաշնակիցը, այն դատապարտի եւ քաղաքական ու իրավական դիրքորոշում արտահայտի Մոսկվայի պայմանագրի նկատմամբ, ինչպես նաև Կարսի պայմանագրի նկատմամբ։ Իսկ չեղարկել պետք չէ, որտեղ դա չեղարկված է, կրկնում եմ, եւ 25 թվականի պայմանագիրով եւ առ ոչինչ է կնքված պահից։ Պարոն Պապյան, ԱՄՆ գործադիր իշխանությունը այնուամենայնիվ չնայած դրա կարիքը չէր զգացվում, որովհետև Վուդրո Վիլսոնը ինքը ստորագրել եւ իր անձնական կնիքով կնքել էր իրավարար վճիռը։ Պետական կնիքով, ոչ թե անձնական։ Պետական նախագահական կնիքովի նկատմամբ, չէ՞։ Պետական, այդ կոչվում է the Great Seal of the United States։ Ամերիկայում կա նախագահի կնիք եւ կա պետության կնիք։ Չէ, դա գործադիրը չկնքեց մեծ կնիքով։ Իրավարար վճիռը կնքված է մեծ կնիքով։ Եվ սա շատ ավելի բարձր կարգի փաստաթուղթ է, քան այն կնքվեր Ուիլսոնի նախագահական կնիքով, որտեղ կնքելով պետական մեծ կնիքով, սա նշանակում է սա արդեն ոչ թե միջնորդ woman Woodrow Wilson-ի որոշումը, այլ Ամերիկայի պետության որոշումն է։ Այ հարցը դրանում էր կայանում, որ եթե ինքը կնքեր նախագահական կնիքով, դա կլիներ Woodrow Wilson-ի վճիռը, իսկ այսպես երբ որ մեծ կնիքով կնքվեց եւ դուք ինչպես նշեցիք, պետքարտուղարն էլ ստորագրեց, որը հանդիսանում է պաշտպանը ներքին օրենքների, սա դարձավ Ամերիկայի տերմինով ասած law of the land, այսինքն Ամերիկայի ներքին օրենսդրության մաս դարձավ։ Հիմա սա ինչ է տալիս, ինչ առավելություն է տալիս այս իրավարար վճռին, եթե հաշվի առնենք, որ փաստորեն սրանով սա հանդիսանում է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետության անվերապահ պարտավորություն։ Այո։ Սա հնարավորություն է տալիս, ինչ որ Վահան Քարտաշյանը ուզում էր անել 20-ական թվականներին, պարզապես մահացավ, ինքը չկարողացավ կատարածել, իսկ մինչև 30-ականներ ինքը չկարացավ, որովհետև գիտեք, ըստ էության հետերերնյան շրջանում այնքան ջախջախված էր հայ հասարակությունը եւ բարոյալքված, որ նոր իրավունքների մասին խոսեցող չկար։ Եվ Վահան Քարտաշյանը, որը փայլուն իրավաբան էր, ելի համալսարանի շրջանավարտ եւ այլն, ինքը հենց դա էր առաջարկում, որ պետք է ամերիկյան դատարանում դատի տալ պետքարտուղարությանը այն հիմնավորմամբ, որ ինչ իրավունքով է 1933 թվականին ժամանակավոր, դա շատ կարևոր է, ժամանակավոր ներկայացուցիչ նշանակել Անդրու Կրու ազգանունով մեկին, որը շվեյցարիայում դեսպանորդն էր, դեսպան Թուրքիայում, որը կարիք ուներ վերահաստատման։ Գիտեք, Ամերիկայում կա նման կարգ, կոչվում է appointment in recess, երբ որ սենատը արձակուրդի մեջ է, դու նշանակում ես դեսպան, բայց հետո 1 տարվա ընթացքում պիտի դա սենատի քննության արժանանա, ինչպես օրինակ եղավ Բաքվում դեսպաններից մեկի հետ միացանային։ Կարճ ասած, Վահան Քարտաշյանի ճանապարհով պետք է գնալ, Ամերիկայի ցեղասպանության ճանաչումը կարևոր է արվել, բայց պիտի ամերիկյան դատարանում ըստ էության կարելի է վիճարկել պետքարտուղարության գործողությունների համապատասխանությունը սեփական օրենսդրությանը։ Պարոն Պապյան, մենք քննարկեցինք փաստորեն նախագահի եւ գործադիրի Ամերիկայի դիրքորոշումը իրավարար վճռին, այս պահին մենք ավարտում ենք հաղորդումը, հաջորդ մասում մենք անդրադառնանք նաեւ
Սենատի եւ մնացած այլ խնդիրներին, խնդրում եմ հետևեք մեզ հաջորդ հաղորդման մեջ, բայց մի նկատառում եմ ուզում անել, որ շաբաթ օրը ամսի 20-ին ժամը 11-ին Անի հյուրանոցում տեղի կունենա ձեր գլխավորությամբ կլոր սեղան քննարկում նվիրված Վուդրո Ուիլսոնի իրավարար վճռին։ Խնդրում ենք ակտիվ եղեք, եկեք մասնակցեք, հրավիրում ենք նաեւ տարբեր լրատվամիջոցներին նույնպես մասնակցել եւ լուսաբանել այդ միջոցառումը։ Շնորհակալություն։